Արդեն 7 տարի է, ինչ Սերինե Առաքելյանն իր երկու անչափահաս երեխաների հետ ապրում է Արմավիր քաղաքում գտնվող այս նախկին ավտոտնակում։ 33-ամյա այս կինը պնդում է, որ ամուսնու մահից հետո ապրում է ամուսնու հարազատների մշտական ճնշումների ու սպառնալիքների տակ։ Սերինեն պնդում է, որ հարազատ տեքրը նրան առաջարկում է կամ դուրս գալ ավտոտնակից, կամ հրաժարվել ամուսնու հայրական տան մասնաբաժնից։ Ինչու է Սերինեն հրաժարվում լքել ավտոտնակը, ինչ են պատմում այս մասին Սերինեի ամուսնու հարազատներն ու ինչու է նա հրաժարվում ընդունել իրեն ուղված առաջարկները, կիմանաք երկրի TV1 talk show-ի տաղավարում։